Բարի երեկո, Տիկնակ եւ Պարոնայք, հայկական երկրորդի եթերում Պրոֆ Ֆակտն է։ Վերջին տարիներին անընդհատ խոսում ենք մոտեցող վտանգի մասին, ցեղասպանության վտանգի մասին, իսկ այս օրերին արդեն բոլորս միասին տեսնում ենք գաղթի քարավանները, տեսնում ենք ցեղասպանությունն այնպես ինչպես կա։ 100 տարի առաջվա պատկերներն այսօր մեր աչքի առաջ են, միևնույն ժամանակ մենք անընդհատ փորձում ենք մեղավորներ փնտրել։ Սրա հետ միասին երկիրը, որը այսպիսի ջլատված վիճակում է, որոշել է մնալ առանց դաշնակիցների։ Հռոմի ստատուտով վավերացումը, այսինքն արդեն ընթացքի մեջ է, մտնում է ազգային ժողով, Ռուսաստանը սավորապկել է որպես թշնամական վերաբերմունք, ունենք արդյոք դաշնակից, ով պատրաստ է ինչ-որ հարցում ամենակարևոր պահին մեզ օգնել։ Արդյոք արևմուտքը պատրաստ է դառնալ այն հենարանը, որը մեզ անհրաժեշտ է։ Կոչերից, մտահոգություններից գործը կհասնի մինչև զենք զինամթերքի։ Պրոֆակտում այսօր զրուցելու ենք Սերգեյ Մելքոնյանի հետ։ Սերգեյ Մելքոնյան, պատմական գիտությունների թեկնածու, իսրայելագետ, արևելագետ, Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի արևելագիտության ինստիտուտի իսրայելի հետազոտությունների բաժնի գիտաշխատող, սլավոնական համալսարանի դասախոս, ապրիկ իրարական քաղաքականության և հետազոտությունների վերլուծական կենտրոնի գիտաշխատող, մոտ 15 գիտական և 20-ից ավել վերլուծական հոդվածների հեղինակ։ Գիտական հետաքրքրությունների շրջանակը, անվտանգությունը մերձավոր արևելքում, Իսրայելի և Ռուսաստանի արտաքին քաղաքականություն, հայկական նախագիծ, գիտակրթական հասարակական կազմակերպության համահիմնադիր։ Նորից բարի երեկո, պարոն Մելքոնյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք մեր տաղավարում, ըստայության մեր տեսագրությունից, հա, մեկ օր հետո արդեն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը մտնելու Հռոմի ստատուտի վավերացումը, Ռուսաստանը շատ հստակ ձևակերպել է, դիվանագիտական առումով սա բավական խիստ բնորոշում էր, երևի առաջին անգամ 30 տարվա ընթացքում թշնամական քայլ որակելով։ Հակառուսականության այս անընդհատ ձնագնդի նմանաճող ալիքը վերջին իրադարձությունների ֆոնին կարծես իր տրամաբանական ավարտին է հասնում։ Ինչ կբերի սա։ Դե մենք տեսնում ենք, որ առնվազն մինչ այսօր դա միայն աղետաբերում, ես չեմ ասում, որ այս քաղաքականությունը վատն է, սխալ է կամ ճիշտ է, ես ընդամենը ֆիքսում եմ հետևանքները։ Մենք տեսնում ենք, որ ինչքան շատ հակառուսական քայլեր տեղ ունեցան, այդքան քիչ է դառնում այն դաշտը, որտեղ մենք կարող ենք իրանց հետ ինչ-որ մի բան համագործակցենք, աշխատենք։ Հիմա բոլորը արդեն հասկանում են, որ երեք ուժը այստեղ կարող են հարց լուծել այս տարածաշրջանում՝ Ռուսաստան, Իրան և Թուրքիա։ Արևմուտքը այստեղ իր դերը չունի։ Բայց հասկանում են, պարոն Մելքոնյան, թե կախվածումից բոլորը ինձ թվում արդեն հասկացել են, որ արևմուտքի գլխավոր գործոն այս տարածաշրջանում Թուրքիան է։ Այո, ինչքան քիչ Ռուսաստան, ինչքան քիչ Իրան, արևմուտքի համար դա շատ լավ է, ու նաև որ ասեց, որ գործընկերներ հետ է հանդիպել արևմուտքից, եւ իրանք շատ պարզ ուղղակի դա ասում են։ Բոլորը ասում են, պետք չի մեր այդ հույս կապել, որ մենք ինչ-որ անվտանգության երաշխիքներ կտանք։ Այո, որոշ աշխատանք կարող ենք ծավալել, բայց նույնիսկ այդ օրինակ համեմատենք, ինչքան օգնություն Հայաստանը ստացավ այս արևմուտքից, 100,000-ից ավել հայրենակիցներ, որ հիմա Արցախից գտնվում են Հայաստանում, ու 120,000 փախստական փաստացի Վրաստան 2008 թվականի պատերազմի հետևանքներով ունեցավ։ Այո։ Անհամեմատել է օգնությունը։ Ահա։ Տասնյակներով տարբերություն ընդդեմ։ Դա բխում է քաղաքական կամքից։ Ոչ մեկ պատրաստ չի Հայաստանին օգնել, աջակցել իր տեղը։ Դա շատ կարևոր ֆիքսեր։ Եթե տեսնում են, որ Հայաստանում չկա քաղաքական կամք պաշտպանել, ապահովել իր անվտանգությունը, ոչ մեկ պատրաստ չի Հայաստանի տեղը դա անել։ Այո, Հայաստանի հետ կարող է պատրաստ են ներդնեն, միասին կանգնեն եւ այլն։ Իսկ Հայաստանի տեղը ոչ մեկ դա չի անել։ Այսինքն ըստ էության, եթե գնում են բոլոր քայլերը դրան, հնարավոր համարում է հապկից Հայաստանի դուրս գալը կամ որպես շարունակություն ռուսական 102-րդ ռազմաբազայի դուրս բերումը, ինչ սա կնշանակի Հայաստանի համար։ 102-րդ ռազմաբազայի հարցը դա վերջի կետնա, մինչև այդ կա հապկի հարցը, եւ ամենակարևորը Հայաստանի համար դա տնտեսական կապերը, եթե Հայաստանը պատրաստ է խզի այդ կապերը, ուրեմն ինքը պիտի այլ էքսպորտային ուղղություններ իր համար գտնի։
Եվ հիմնականում այդ ուղությունը Թուրքիան կլինի, որովհետև եթե արևմուտքը չի լինի, առաջին ինֆրաստրուկտուրա չկա, երկրորդը այդ պահանջը չկա հայկական ապրանքների ընդտեղ, երրորդը այն ապրանքները, որը հիմա գնում են դեպի Ռուսաստան, իրանք պետք է վերասերտիֆիկացվեն, վերաձևավորվեն, որ կարողանան եվրոպական շուկայում ծախվեն։ Հիմա աշխատելով, որ արդեն իրանական շուկային մեր ապրանքներ հասնում են, մենք չենք կարող 100%-ով ռուսականի կամ ԵԱՏՄ-ի շուկայից ելու ուղեկցենք Իրան, որովհետև Իրանը ուր պահանջները բավարարում է, մնում է Թուրքիան։ Հասկացի, Հայաստանը փոխանակում է Ռուսաստանը, խանելում է Թուրքիայով։ Եվ մինչև դա չանի, այսօրվա Հայաստանը այսպիսի քայլերը ռազմաբազայի տեղահանումը կամ երկու կողմանի կամ բազմակողմանի պայմանավորություններից դուրս գալը, դա նոր աղետ կլինի Հայաստանի համար, եթե դու չես արել նախապատրաստական տնական աշխատանքը, իսկ այդ տնական աշխատանքը տանում է դեպի Անկարա։ Պարոն Մելքոնյան, ըստ էության շարժումը, որը այսպես շատ բարձր ձևակերպեց, հա, դեֆակտո վարչապետը նշեց, որ մենք ինքնիշխանության համար մենք պետք է պաշտպանենք, ըստ էության ձևավորեց շարժում եւ ինքը ներկայացավ որպես առաջնորդ, ինքնիշխանության համար պետք է պայքարել։ Սա նշանակում է արդյոք պայքարել Ռուսաստանի դեմ։ Դեք որ նա եկեք սահմանենք, թե ինքնիշխանությունը դա ինչ է։ Դա ներքին արտաքին գործերում անկախություն որոշում կայացնելու մեջ։ Հիմա Հայաստանը արդյոք անկախ է իր ներքին եւ արտաքին գործերում որոշում կայացնելու։ Ես դից չեմ մտածում։ Հիմա այն ինչ որ իրականացնում է Հայաստանը, դա կարող է լինի Արցախի ուղությամբ կամ ներքին քաղաքականությամբ, լիովին թուրքական եւ ադրբեջանական օրակարգն է։ Ես ասում եմ, դիտի չպայքարեք ցեղասպանության ճանաչման շուրջ, չեն պայքարում, դատարում ենք Հայդատի ներկայացուցիչներին, մեր Սպյուրքի հայրենակիցներին մուտք արկելում ենք Հայաստան։ Արարատի մասին պիտի մոռանանք, վարչապետը հայտարարում է, որ պիտի Արարատի մասին մտածենք, Արարատը մոռանանք, զինանշաններից հանենք եւ այլն։ Մեզ ասում են Արցախ Ադրբեջան է, վարչապետը ասում է, հա, Արցախը Ադրբեջան է։ Թուրքիան Ադրբեջանը ասում են, միտի 120,000-ից ավել ադրբեջանցիներ ընտունեք Հայաստանի տարածքում, տուն ապահովեք, անվտանգություն ապահովեք, պայմաններ ստեղծեք եւ այլն։ Հայաստանը ընդունում է օրակարգը։ Թուրքիան Ադրբեջանն ասում են՝ միտի մեզ այսպիսի կոչված անկլավները տակ, այո, հիմա Գրենադայում գնալու է, նաեւ դա էլ են քննարկում։ Եթե բոլոր օրակարգով անցնենք, դա ընդանուր Անկարայի եւ Բաքվի օրակարգն է։ Հիմա ես չեմ տեսնում, որով է քայել այդ ուղղությամբ, որը բխում է Հայաստանի հայազգի շահերից։ Շահերից։ Այդպիսի բան չկա։ Հիմա տեսնում ենք, ոչ ներքին, ոչ արտաքին քաղաքականությամբ Հայաստանը չեն կարող ասել, որ ինքնիշխան է։ Չկա այդպես բան։ Հիմա ստեղծում են այդ դիսկուրսը, որ հա մենք հանձնեցինք եւ այլն կործեցին, բայց մենք կլինենք ինքնիշխան, նկատի ունենալով, որ անկախ Ռուսաստանից։ Դա է խնդիրը։ Ոչ մեկ օրինակ քարտ չի տալիս, իսկ ջուրը որ ընկերությունը պատկանում։ Այս միջև այդ հայփոստը որ պետության էր, որ պետության ընկերությունն էր պատկանում։ Գլխավոր ուղությունը դա թիրախավորված է Ռուսաստանը։ Այո։ Բայց խնդիրն այն է, որ մենք չենք դառնում անկախ Ռուսաստանից։ Հիմա մենք գնում ենք այն ուղությամ, որ Ռուսաստանի տեղը զբաղեցնելու է Թուրքիան։ Էլի չենք լինելու ինքնիշխան, եւ փաստացի այսօրվա Հայաստանը գտնվում է ավելի շատ Թուրքիայի ազդեցության գոտու մեջ, եթե մենք տեսնենք ներքին քաղաքականությունը, արտաքին քաղաքականությունը, քան դեռ Ռուսաստանի ազդեցության գոտի մեջ։ Հիմա արդեն այդպես է։ Դե մենք տեսնենք, փաստացի Հայաստանը ընտրում է հակառուսական օրակարգը, որով ուղղակի պատժամիջոցներ Ռուսաստան դեռ չի կիրառել, շատ հեշտ կարող է տնտեսական միջոցներով սահմանափակի Հայաստանի հնարավորությունները, կամ նույնիսկ գազի գինը 365-ից, թե ինչ կանով ենք հիմա ստանում, 165 աշխարհի ցածր գներից մեկն է, եթե մենք նույնիսկ 50%-ով ավելացնի, ինչ իրավիճակում մենք կհայտնվենք։ Բայց ինքը դեր ուղղությամբ չի գնում։ Այո, հիմա ամեն ինչը Թուրքիայով է փոխանակվում։ Ռետորաբանությունը, քայլերը եւ այլն։
Այսինքն Ռուսաստանի հստակության մենք միևնույնն է, հա, ինքնիշխանության մասին մտածելու հնարավորություն ոչ ունեցել ենք, ոչ պիտի ունենանք, բողոքի մենք հիմա ուզում ենք ազդեցությունը, հա, Ռուսաստանի փոխել Թուրքիայով։ Փոքր պետությունը, խնդիր գիտեք, որ դա դեմագոգիա է եւ պոպուլիզմ է։ Աշխարում գրեթե չկա ինքնիշխան պետություններ։ Առավել եւս, երբ որ իրանք ոնց կոչվում են small state, երբ որ իրանք փոքր պետություններ են։ Օրինակ բերեմ, նույնս քնարկել ենք ձեր հետ, Ամերիկան հայտարարեց, որ եթե դուք բեցալեր Սմոտրիչին, ծայրահեղ աջական ճամբարին, տակ ՊՆ-ի պաշտոն, մոռացեք հարաբերություններ ու համատամքության որդում, որ քնարկեք ձեր ռազմավարական դաշնակցի հետ ԱՄՆ-ի։ Այո, Իսրայելը ընդունեց եւ այդ մարտուն այդ պաշտոնը չտվեց։ Այո, դա ներխուժում է ներքին քաղաքականության մեջ, իհարկե։ Նույնը, օրինակ, Ադրբեջանը։ Հիմա փաստացի Ադրբեջանի գենշտաբի պետը Թուրքիայի գեներալն է, Բախտիար Իսրայել։ Հիմա այդ ինքնիշխանությունա թե ոչ, կամ Իսրայել դեպքում դա ինքնիշխանություն է թե ոչ։ Իհարկե ոչ, որ տենց բան չի կարող լինել։ Եթե դու ստեղծում ես ռազմավարական հարաբերությունը ռազմավարական դաշնակցի հետ, այո, դաշնակից ինչ-որ մի բան ասեցում, դու էլ պիտի զիջես։ Այդ սերտ հարաբերությունը, որ Թուրքիան Ադրբեջանն ունեն, Իսրայելը ԱՄՆ-ն ունեն, այդ շնորհիվ է։ Հիմա եթե նշեցիք Իսրայելի ԱՄՆ, Թուրքիա, Ադրբեջան, այսինքն մենք պատկերացնում ենք, որ Թուրքիա Ադրբեջանի նման հարաբերություն պիտի լինի Թուրքիա Հայաստան, այդպես են փորձում ներկայացնել իշխանությունները։ Դե մենք այդ օրակարգում ենք փաստացի։ Նույնիսկ ավելի վատ։ Օրինակ, երբ որ երկրաշարժ տեղ ունեցավ Թուրքիայում, Հայաստանը հումանիտար օգնություն հասցրեց։ Հիմա մենք ունենք աղետ, Թուրքիան ինչու՞ մեզ օգնություն չի տրամադրում։ Եթե ինքը նույնիսկ այսպես բարոյական հիմունքներից ուզում է Հայաստանի հետ հարաբերություններ բարելավել, որովհետև ինքը թքած կա հայ ժողովրդի վրա եւ Հայաստանի շահերի վրա, ամեն ինչ է պոպուլիզմ։ Այո, բայց կարանք տեսնենք, որ պետությունները օրինակ մեզ օգնություն տրամադրին, բայց միևնույն վերջով Հայաստանը ընդունում է Թուրքիայի թուրքական օրակարգը, ֆ-ով ինքնիշխանության մասին չենք խոսալու, որովհետև Հայաստանը անում է այն քայլերը, որը բխում են Թուրքիայի շահերից։ Դա ինքնիշխանության մասին ոնց է խոսում, ոչ մի ձև։ Իսկ հոկտեմբերի 5-ի, հա, նախատեսվող հանդիպումը, շատ քննարկում են փորձագետները, մասնագետները նշում են, որ հնարավոր է որոշակի փաստաթուղթ ստորագրվի, մի խումբ փորձագետների նշում են, որ ուղղակի պայմանավորվածություններ են, փաստաթուղթ չեն ստորագրելու։ Ըստ էության Պրագայից հետո էլ մեզ նշեցին, որ որևէ ստորագրված փաստաթուղթ չկա եւ ամեն ինչ այդքան սարսափելի չէ, բայց սա դարձավ փաստորեն հիմք, որ Հայաստանի վարչապետը ճանաչեց Ադրբեջանի ամբողջականությունը եւ դա բավարար դարձավ Արցախը հայաթափելու համար։ Այո, ես վստահ չեմ, որ որևէ պայմանագիր, խաղաղության պայմանագիր, այսպիսի կոչված խաղաղության պայմանագիր կստորագրվի, դա ամենալավ դեպքում կարող է լինի ինչ-որ մի հատ միջանկյալ փաստաթուղթ, բայց ես սպասում եմ, որ հայտարարություններ կհնչեն, որ ավելի պարզ փաստացի ճույց կտան բովանդակությունը ապագա այսպիսի կոչված խաղաղության պայմանագրի։ Ադրբեջանը հայտարարել, որ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ խնդիր չունի, Հայաստանը նույն բանել կհայտարարի։ Եվ վերջ։ Եվ կա որոշակի կետեր, որը լի բխում են Ադրբեջանի օրակարգից։ Հայաստանը միջանցքի տրամադրելու Զանգեզուրի միջանցքը, Հայաստանը փոխանցելու է Ադրբեջանին իր տարածքի մասը Տավուշում եւ Արարատի մարզերում, Հայաստանը պիտի ընդունի, ոնց նշեցի, 120,000-ից ավել Ադրբեջանի քաղաքացիներին, Սյունիքում, Վայոցձորում, Գեղարքունիքում, եւ այդ ամեն ինչը քնարկվելու է այնտեղ։ Եվ պարտադիր չէ, որևէ բան ստորագրվի, ոնց նշեցիք։ Արդեն բավական է, որ դեֆակտո վարչապետը Նիկոլ Փաշինյանը խոստում տա, որ դա կկատարի։ Հետո երբ որ Հայաստանը փորձը հետաձգել, որպեսզի պատրաստի հասարակության կարծիքը կամ չկատարել մասամբ, Ադրբեջանը դա ուժով արդեն կստանա։ Եվ այո, Հայաստանը ոչ մի բան չի կարող ասել, որովհետև ինքը դա խոստացել էր, իր փաստացի պայմանավորվել են։ Նույնը միջնորդները ոչ մի բան չեն կարող ասել, որովհետև այո, իրանց պլաշատկայում դա արդեն պայմանավորված է։ Այս դեպքում, պարոն Մելքոնյան, ինչի վրա է մեր հույսը, եւ մենք, այսինքն, անընդհատ նշում ենք, ժամանակ չկա, օրեր ու ժամեր են մնացել մինչեւ այդ հանդիպումը, եթե այ սա պիտի լինի օրակարգը, ինչի վրա է մեր հույսը։ Հույսը մեր վրա է։ Այլ ուրիշ հույս չկա։
Այսօրվա Սյունիքը փաստացի պահում է Իրանը, ոչ Հայաստանը, ոչ Ռուսաստանը, բայց իր հնարավորություններն են սահմանափակված։ Մեծ Թուրքիան Ադրբեջանից սկսեն բացել միջանցքը Սյունիքի հարավից մեխրի ուղությամբ կամ անգեղակոտով, այո, Իրանը կարող է որոշ բաներ անել, բայց եթե սկսեն բացեն ջերմուկի ուղությամբ, Իրանը չէ կարող ներխուժել կամ կանխի դա։ Մենք տեսնում ենք արևմուտքում է չկա որևէ քաղաքական կամք դատապարտել Ադրբեջանը, պատժամիջոցներ կիրառել, էթնիկ զտումը փաստացի ցեղասպանություն տեղ ունեցավ Արցախում։ Այո։ Հիմա նույն գնում է նույն Եվրոպայում, նոր ինչ որ բաներ են պայմանավորվում։ Դա ինչ է նշանակում, որ այն ինչ որ տեղ ունեցավ Արցախում, հետո գնում են Եվրոպայում հանդիպում պայմանավորվում է, նշանակում է, որ դա ընդունելի է։ Ադրբեջանը պատժված չի, հակառակ գալիս է Եվրոպա, որը բարոյական հիմունքներից է միշտ խոսում։ Եվ նոր բաներ պայմանավորվում է, փաստացի, այո, այդ հարցը փակվում անցնում է։ Եվ ոչ մեկ պատրաստ չէ Ադրբեջանի դեմ փաստացի որևէ բան անել։ Եվ հայտարարեցին, որովհետև Հայաստանը նույնիսկ պատրաստ չի որևէ բան անել։ Այս դեպքում մենք հիմա նշում ենք, որ Սյունիքը այս պահին պահում է Իրանը, նաև Իրանի, հա, հանդիպում եղավ պաշտպանության նախարարների, բավական այսպես հստակ Իրանը նորից մեկ անգամ եւս նշեց, շեշտեց կարմիր գծերը։ Այս դեպքում, եթե Հայաստանը իր վեկտորը փոխում է, ինչքանով է շահեկան Իրանին եւ այստեղ ինչ շահագրգռություն ունի պահելու Հայաստանը։ Ոչ մի շահեկան բան չկա, եթե մինչեւ այդ օրինակ նախորդ տարի Իրանը այդպիսի հայտարարություններ չէր անում, պաշտոնապես ամենաբարձր մակարդակում ԵՄ-ի դիտորդական առաքելության մասին եւ այլն։ Հիմա Իրանը շատ պարզ արդեն ամենաբարձր մակարդակում հայտարարում է, որ արևմուտքի հետ այսպես բարեկապակցության օգտագործում, այս արևմուտքի հետ խաղերը որևէ լավ բանի չեն բերելու, խոսքը գնում է համատեղ զորավարժությունների մասին Հայաստան ԱՄՆ, խոսքը հետո սկսեց գնալ ԵՄ-ի դիտորդական առաքելության մասին եւ այլն։ Իրանը սկսեց արդեն ցույց տալ, թե ինչ են իր համար կարմիր գծերը Հայաստանի նկատմամբ։ Դե միջև այդ իրանք խոսում են միայն սահմանների մասին, դաղվածը Թուրքիա Ադրբեջանի։ Հիմա նույն բանը ուղում են արդեն Հայաստանին, որ դա որևէ լավ բանի չի բերելու։ Բայց Հայաստանը շարունակում է այդ քաղաքականությունը։ Ինչին են, այսինքն վատագույն սցենար է, եթե պատկերացնենք, ոչինչ հնարավոր չլինի կանխել, մենք կանդրադառնանք նաև, հա, ներքին ամենատարբերը թեզերին, որ ներքին լսարանի համար նետվում են մեկը դրանից ինքնիշխանություններ, բայց ինչի կարող է հանգեցնել եւ արդյոք փորձագետների նշած ժամկետներից շատ ավելի կարճ ժամկետում ըստ էության Թուրքիայի ազդեցության գոտիկը դառնա Հայաստանը ու կպետականը զրկվենք։ Կա երկուած սցենար։ Առաջինը, Իրանը հարձակը մինչև այս տարվա վերջ, ինչու՞, մինչև կա այդ հնարավորությունը Թուրքիան եւ Ադրբեջանը օգտագործելու են դա։ Կա երկրորդ տարբերակը, դա գարունը գալող տարվա, ինչու՞, Ռուսաստանում ընտրություններ են տեղ ունենալու մարտի 17-ին, ԵՄ-ում ընտրություններ են, ԱՄՆ-ում կսկսեն ընտրությունների քարոզարշավի փուլը, որ նոյեմբերին տեղի կունենա։ Բոլոր պետությունները զբաղված կլինեն իրենց ներքին հարցերով։ Եվ այո, նույնիսկ Ուկրաինան էլ չեն խոսում Հարավային Կովկասի մասին, կանցնեն 100-երորդ պլան։ Եվ դա նաև ժամանակ կտա Ադրբեջանին, Թուրքիային ավելի շատ ուժ կուտակել Նախիջևանի ուղությամբ, որտեղ այն ինչ որ իրանք այսօր ունեն, ըստ մեր իշխանում ենք տեղակացված ենք, դեր բավականի չի, որպես այն բլիցկրիկի պես օպերացիա կատարեն, մի քանի օրվա ընթացքում կարողանան կտրեն Հայաստանը բաժանը ներկու մասը, ժամանակ է պետք։ Դրա համար, այո, կամ կարող է միջև այս տարվա վերջ տեղնական մյուս տարվա գարունը։ Ինչի կհանգեցնի, Ադրբեջանը, Թուրքիան ուժով կկտրեն Հայաստանը, կբաժան ներկու մասը, Սյունիքի եւ Գեղարքունիքի Վայոց ձորի ուղություններով կստանան իրենց ուզած միջանցքները, արևմուտքը հայտարարություններ կանի, որ դատապարտում են ուժի կիրառումը, դա շատ վատ բան է, Իրանը արդեն կփորձի ավելի ակտիվ տարածաշրջանային հարցերով զբաղվել, եւ Ռուսաստանը կառաջարկի իր օրակարգը, որ եկեք մի բանով պայմանավորվենք Հայաստան, Ռուսաստան, Իրան, այս 3 պլյուս 3 ֆորմատով, կարևորը որևէ արևմուտքի ներկայությունը այդտեղ չունենա, ըստ Ռուսաստանի տեսանկյունից, ըստ Ռուսաստանի շահերից։
եւ փաստացի Հայաստանը կդառնա մենյու այս տերությունների, որոնք կորոշեն արդեն նոր կոնֆիգուրացիան հարավային Կովկասում։ Հաստատության մասերի կբաժանվի Հայաստանը, թե ոչ, չհասկա, փաստացի կբաժանվի մասերի եւ յուրաքանչյուրը իր ինչ որ մի մաս կվերցնի։ Այո, կլինեն նոր պայմանավորություններ։ Օրինակ Ռուսաստանը կասի, բարի, այս նոյեմբերի 2020 թվականի 9-րդ կետի պայմանավորության իմ ներկայությունը պիտի լինի այդ կոմունիկացիաներում, ես Թուրքիային այս տարածաշրջանից հանում եմ։ Իրանը կասի, դե ուրեմն իմ ազդեցությունը այդտեղ պիտի ավելանա, ինչ որ ինֆրաստրուկտուրա կսկսի իր համար ստեղծել, Ռուսաստանի ներկայությունը կլինի տարածաշրջանում, եւ մասամ այո, Թուրքիայի ազդեցությունը Սյունիքում կլինի, եթե Ռուսաստանը չկարողանա իրենց հանել, եւ այո, Սյունիքը եւ մասամ Վայոցը արդեն կլինեն Թուրքիայի Ադրբեջանի սկողության տակ եւ կլցնեն թուրքերով եւ ադրբեջանի քաղաքացիներով, եթե Իրանը Ռուսաստանը չկարողան իրենց հանել, որովհետեւ Հայաստանը դա ոչ ուզում է, ոչ էլ ունակ է անել։ Առանց Հայաստանի ուզելու կամ ունակ չի սա պարզ է, բայց նաև ցանկություն չունի, այսինքն հնարավոր է այստեղ միջամտել, այս դեպքում Իրանն ու Ռուսաստանը չեն կարող միջամտել առանց Հայաստանի։ Ձեզ կոնֆլիկտում կա միշտ երկու հատ կողմ։ Այս դեպքում Ադրբեջանը եւ Թուրքիան, այս մյուս դեպքում պիտի լինի Հայաստանը, բայց խնդիրն այն է, որ չկա Հայաստանը։ Պարզացի, եթե Ռուսաստանը եւ Իրանը ուզան միջամտել, իրանք միջամտելու են որպես կոնֆլիկտի կողմերից մեկը։ Կողմ են դառնում, այո։ Այո, եւ առաջ են տանելու իրենց օրակարգ, որովհետեւ Հայաստանը այս ուրավնիայի մեջ ընդհանրապես չկա։ Ինչ կլինի, եթե իշխանապողության, հա, այս հաջորդա փուլը գոնե հաջողի, ըստ այության ժողովուրդը չի ընդունում, բավական ակտիվ դուրս են գալիս, այնպես չի, որ ռեյտինգը արդեն տեսնում ենք, հա, վստահություն չունի իշխանությունը, հնարավոր չի լինում փոխել իշխանությունը, փոխել բանակցողին, որպեսզի կարողանա Հայաստանը դիրքորոշում ունենալ ուղակի։ Նույն բանը մասամբ կունենա, տեղի կունենա, այն դեպքում է նույնիսկ այդ իշխանությունը չփոխվի, այո, Թուրքիան եւ Ադրբեջանը հարցակվելու են։ Ավելի արդեն մոտիվացված, որովհետեւ ամենաթուրքամետ իշխանություն, որ կար Հայաստանում, էլ փաստացի չկա։ Դա իրենց համար սպառնալի կա։ Եվ կօգտագործեն չի մի հատ կազուս բելի կստեղծեն եւ կհարցակվեն։ Բայց դες չոր իրենց պլանները դրանից շատ կփոխվեն։ Այո, կփոխվի բանակցողը, որը ազատ է բոլոր խոստումներից, Գրենադայում դա լինի, Սոչիում լինի, Վաշինգտոնում կամ Բրյուսելում, բոլոր խոստումներից ազատ են։ Կա երեք կողմանի հայտարարություններ, որը ստորագրված են։ Այո, նույնիսկ իրենց կվերանայենք, որովհետև փաստացի իրենք արդեն ռելևանտ չեն, բայց այլ խոստումներից, որը որի տակ ստորագրություն չկա, Հայաստանը ընդհանրապես ազատ կլինի։ Եվ Հայաստանը կարող է ցույց տալ իր քաղաքական կամքը դիմադրելու եւ պայքարի, եւ այո, արդեն ձեր բերի իրական դաշնակիցներին, շահակիցներին, որոնք պատրաստ կօգնեն աջակցել։ Նույն օրինակը, որ ես Ուկրաինայի հետ բերում եմ։ Ուկրաինան այսօր ունի դաշնակիցներ, բայց եթե օրինակ Ուկրաինան այսօր դատարի պատերազմը Ռուսաստանի դեմ, դատարի դիմադրել, եթե դա այսօր անի, վաղ ինքը որևէ օգնություն չի ստանա իր դաշնակիցներից, որ ցա դաշնակիցները մեկից կկորեն կգնան։ Այո։ Այո, եթե հիմա Հայաստանը պատրաստ լինի պայքարել, իսկ եթե գա նոր իշխանությունը, իհարկե ինքը ավելի ազգայնամետ կլինի եւ պետականամետ, այո, իր թիկունքին, իր կողքին պատրաստ կլինեն կանգնել շահակիցներ եւ դաշնակիցներ։ Շնորհակալ եմ, պարոն Մելքոնյան, դուք շատ տարբեր ժամանակներ եք, հա, հետազոտել եք նաև ձեր աշխատանքների, այ ներքաղաքական էս անընդհատ կարծես, չգիտեմ, էս վշտի անընդհատ այդ նոր հարվածներից է, որ չի կարողանում, չի ձևավորվում ըստայության այդ հզոր շարժում, որը կարողանա իշխանությանը հստակ տապալել։ Խնդիրն այն է, որ եթե համեմատություններ տանենք, հա, հասարակությունը Հայաստանում պարակտված է։ Եվ դա փաստացի տեղ ունենում նաև պետական քարոշչության շնորհիվ։ Երբ որ սկսում են խոսել ինքնիշխանության շարժումների մասին, երբ որ մեղադրում են միայն Ռուսաստանին եւ չեն մեղադրում նույնիսկ իրենց, չէ՞, որոնք պարտավոր են ապավել անվտանգությունը 120,000 արցախցիներ, որոնք Հայաստանի քաղաքացի են։ Եվ հիմա տարբեր դիսկուրսներ են ստեղծված, տարբեր մանիպուլյատիվ նարատիվներ, եւ դա ինչու մասն է, պատասխանատվությունը ցրելու բոլորի վրա։ Այո, դրա հիման վրա շատ դժվար է հավաքել հասարակությունը, որովհետեւ մի մասը ասում է, որ այս իշխանությունը ինքը Ռուսաստանամետ է, մի մասը ասում է, ընդհակառակ իրանք Հայաստանամետ են,
իսկ մեծ զանգվածք ասում է, ոչ իրենք թուրքական օրակարգն են կատարում եւ իրականում դա ճիշտ է։ Շատ դժվար է հավաքել հասարակությունը, որը դիտավորամ պարակտված է 18 թվից, երբ որ սկսենք իսկ սև սպիտակ, նախքին ներկա, հիմա ինչ կան, այդ պալիտրան ավելի շատ է։ Ոչ թե սև սպիտակ, պալիտրան ավելի շատ է։ Իսկ այդ պալիտրային բերել մի գույնի շատ դժվար գործ է։ Այսինքն հնարավոր չեք համարում։ Չէ, հնարավոր եմ համարում, օրինակ Երևանի ընտրությունները դա օրինակ էր, իհարկե այդ այն լավագույն կոնֆիգուրացիա չի, որը կարող է լինի, բայց ցույց տվեց, որ նույնիսկ եթե ոչ բոլոր ազգային ուժերը, ապա գոնե գործող իշխանությունը այս կոնֆիգուրացիայում ինքը պարտվում է։ Նույնիսկ եթե իր դաշնակիցներն են անցնում փաստացի խորհրդարան։ Եթե հիմա տեղնան ընտրություններ, ցավոք սրտի իրանք կկիրառեն բոլոր ադմինիստրատիվ ռեսուրսը եւ արտաքին աջակցությունը եւ այո, էլի կարող են հաղթանակ կրեն։ Որովհետև հասարակությունը պարակտված է։ Այո, այսինքն պարակտում է, սա հենց սկզբից էլ հենց այդ հիմքով էլ ստեղծվել է այս, այսպես կոչված, հա, հեղափոխությունը, սիրո, համերաշխության հեղափոխության հիմքում հենց այդ պարակտումն է։ Սոցիոլոգիայի մեջ դա ասում են относительно большинство и абсолютно большинство, հավականական մեծամասնություն։ Այո, արաբերական մեծամասնություն եւ բացարձակ։ Օրինակ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը 13% էր ըստ մայ հունիս այս տարի։ Հիմա վստահ եմ 10%-ից քիչ է։ Այս 10%-ը չկա, որ այսօրվա դեֆակտո վարչապետին աջակցում է ժողովուրդը։ Բայց խնդիրը նա է, որ այլ ուժերը նույնիսկ 10% չունեն։ Այո։ Դա է խնդիրը։ Եվ 60-ից 70% ժողովուրդ ընդհանրապես պատրաստ չեն աջակցել որևէ քաղաքական ուժին։ Ինչու մասն է ասում, որ հասարակությունը ընդհանրապես չի հավատու որևէ քաղաքական ուժին, որտեվ բոլորին ասենց ասենք արդեն թիրախավորել են, պիտակներ են դրել, որ բոլորը վատ են, բոլորը վատ են, բոլորը վատ են, դրա համար հասարակությունը ասում է՝ բարի, բոլորը վատ է, ոչ մեկն է չեմ աջակցում։ Եվ միայն այդպիսի միջոցով իշխանությունը կարող է մնա ունենալով 10% վարկանիշ։ Այս ճանապարհով պաստորեն հստակ աշխատում են, այսինքն արևմտյան այդ բոլոր սցենարները, որոնցով որ էս ամեն ինչը կյանքի կոչվեց, ըստայության շարունակվում է, նույն ռեժիմով շարունակում է աշխատել, եւ նաեւ հասարակության վրա ազդեցությունը կա։ Այս դեպքում, պարոն Մելքոնյան, ինչպես է պետք այդ աշխատել, հա, հակա թեզերը առաջ տանել, նշել, որ այս ճանապարհով գնում ենք ուղիղ, չգիտեմ, անդունդ, արդեն Հայաստանը, չէ՞, որ մենք ունենք արդեն այդ ցավոտ օրինակը Արցախի, նույն բանը այստեղ է սպասվում ըստ էության։ Ես դա մասնագետը չեմ, բայց կա այնու միշտ ասում ենք նախապատրաստական տնային աշխատանքը, որը միշտ պետք է անել։ Առաջինը չկա ընտանուր նարատիվը, նարատիվը ինչ է, պատմությունը։ Այսօր Հայաստանի իշխանությունը ունի իր պատմությունը։ Այո, մենք ամեն ինչ փորձում ենք անել, չստացվեց, մեզ դավաճանեցին, մեր դաշնակիցները դավաճանեցին, հիմա իրանց պատասխանատվությունները Արցախում, մենք ուզում ենք օգնենք, մեզ չթողեցին, մեզ էլի դավաճանեցին, դրա համար մենք այս դավաճանները չենք ուզում մնալ, հեսա ուրիշտեղ փրկություն ենք փնտրում։ Այս իրանց նարատիվն է, պատմությունը։ Իսկ հակա նարատիվ, որը ասեմ, ընդունված կլինի հասարակության մեծ մասի կողմից, չկա։ Տարբեր նարատիվներ են։ Գոնե պիտի այդ իրական պատկեր, իրական պատմությունի շուրջ կոնսենսուս լինի եւ ասեն՝ բարի, գնանք երկրորդ ճանապարհով։ Այս ընդհանուր նարատիվով մենք կոնսենսուս չունենք, բայց օրինակ, որ այս իշխանությունը պիտի փոխվի, բոլորը ընդունում ենք։ Եկեք գնանք այս ուղությամբ։ Բայց դեշոր բոլորը պատրաստ են համագործակցել։ Մենք տեսնում ենք, որ շատերը ասում են, դե ավելի լավը սենց մնա, որովհետեւ այդ իշխանությունը փոխվի, Թուրքիան, Ադրբեջանը կսկսեն պատերազմ, իհարկե կսկսեն, բայց նույնիսկ եթե չփոխվի, նույնիսկ կսկսեն պատերազմ։ Այսինքն պատերազմը անխուսափելի է, այո, իհարկե պատերազմը անխուսափելի։ Նույնիսկ եթե Հայաստանն ասի, ես պատրաստ եմ զիջել Սյունիքը, Ադրբեջանը կասի, շատ լավ, մի տարուց հետո կվերցնի Գեղարքունիքը։ Հայաստանը ասի, առանց պատերազմի ճում եմ Գեղարքունիքը, երկու տարի հետո Թուրքիան, Ադրբեջանը մտնելու են արդեն Արարատ։ Ու տենց կգա հասնի մինչև Երևան, մինչև հրապարակ։ Այդ ժամանակ ոտքի կկանգնենք։ Ես վստահ չեմ։ Նույնիսկ այդ ժամանակ այդպես վստահ չենք։ Դե երբ որ հասարակությունը փաստացի սենց օպիումի մեջ է,
իրոք պատրաստ չի ընկալել ինչ է կատարվում, իսկ եթե մարդը չի ընկալում ինչ է կատարվում, իր քաղաքական կամքը նվազում է, որևէ բան անել, հուսահատված է, ինչ էլ լինի, չլինի, չգիտեմ անկեղծ ասած, որովհետև նույնիսկ շատ կարևոր հասկանալ, որ պիտի լինի էլիտա, էլիտան, որը կկազմակերպի եւ կկրի պատասխանատվությունը։ Այսօր այդ էլիտան չկա, երբ որ մենք խոսում ենք ոչ իշխանական, այո, այդ էլիտան չկա, որը պատրաստ է լիովին վերցնի պատասխանատվությունը եւ կազմակերպի։ Իսկ որովհետեւ առանց էլիտա անհնար է դա անել։ Շնորհակալ եմ շատ, պարոն Մելքոնյան, ըստայության էլիտայի եւ ազգային հա այդ ուժերի նշված համախմբումից է կախված հնարավոր կլինի ինչ որ բան փոխել, թե չէ։ Իսկ եթե հնարավոր լինի այսքան բանակցողը փոխվի, ինչպես ասում են, կամ ղեկավարը երկրի, հսկայական մենք շահեկան վիճակում կլինենք, բանավոր պայմանավորվածություններից ըստայության լրիվ կձերբազատվենք։ Այո, եւ դա բոլորը կընդունեն։ Պատկերացրեք, եկավ նոր որոշում կայացնող, հանդիպում է տեղ ունենում, չգիտեմ, Բրյուսելում կամ Մոսկվայում, նրանք ասում են, եկեք հիմնվենք այն փաստաթղթերի վրա, որը կա։ Նույնիսկ Ռուսաստանը հայտարարում է, չկա ալտերնատիվա երեք ուղմանի հայտարարությունների, ստորագրվել են, որպես հիմք բանակցային process-ի։ Բարի, վերցնում ենք այդ փաստաթղթերը, տեսնում ենք ով ինչ է տակ ստորագրություն դրել։ Եվ այո, Հայաստանը արդեն ազատ կլինի որևէ խոստումներից։ Եվ այո, այդ վաղ Հայաստանը կարող է ձեռք բերել արդեն շահագից եւ դաշնակից։ Եվ այո, իրավիճակը կփոխվի արդեն Հայաստանում, հայ տարածաշրջանում։ Շնորհակալ եմ շատ, պարոն Մելքոնյան, շատ հետաքրքիր դիտարկումների եւ նաեւ մաչելի ներկայացնելու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, հայկական երկրորդի եթերում Պրոֆակտներ, իրականում երբ մենք անընդհատ նշում ենք այսքան, հա, ժողովրդի մեջ այդպիսի ընդունված տերմին կա, որ արդեն ամեն ինչ կորցրինք, հիմա արդեն Արցախն է, հա, հազարամյակների ընթացքում առաջին անգամ հայաթափվեց, ինչ կարող ենք այլևս փրկել կամ ինչ պայքարելու համար մոտիվացիան ո՞րն է։ Մոտիվացիան ըստայության Հայաստանի պետականությունը պահպանելն է, Հայաստանը պահպանելն է, որովհետև բանավոր կամ պայմանավորվածություններով կամ առնվազն չնդիմանալով առանց դաշնակից, առանց շահագից մնացած Հայաստանի Հանրապետությունը հերթով կորցնելու է բոլոր այն քաղաքներն ու գյուղերը, որտեղ այս պահին գուցե նստած միասին քննարկում ենք, թե որն է ավելի ճիշտ տարբերակը։ Խնդիրն այն է, որ երբ մասնագետները, փորձագետները, գիտնականները 2-3 տարի անընդհատ բարձրաձայնում էին, շատ-շատերին թվում էր, որ դրանք ուղղակի պատմությունից ինչ-որ դրվագներ են, որովհետև նույնիսկ ամենավատ երազում, նույնիսկ պատերազմից հետո դժվար էր պատկերացնել այն, ինչին ականատես եղանք օրերս բոլորս միասին։ Ուրեմն մեկ անգամ եւս հենց մասնագետներին լսելու ու քայլեր անելու ժամանակն է։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ։ Աշխարհում չկան ինքնիշխան պետություններ, դա դեմագոգիա է։ Հայաստանն այս պահին գտնվում է Թուրքիայի ազդեցության տակ։